Շատ լավ խաղ ստացվեց, կարողացանք հաղթել առաջին խաղում։ Մեր նպատակը հենց դա էր, հաղթանակ առաջին խաղը, եւ փորձենք շարունակել այդ հաղթանակների շարքը։ Փյունիկ ակադեմիա շատ լավ մրցակից էր, շատ առաջինը մենք մեր դարպասը ընդունեցինք գնդակը, բայց հոգեբանորեն կարողացանք հավաքվել եւ երկու գնդակ խփել եւ հաղթել։ Շատ լավ մարզավիճակում եմ գտնվում, հավաքի ընթացքում կարողացել եմ հավաքել իմ լավագույն մարզավիճակը, թիմը նույնպես գտնվում է լավագույն մարզավիճակում եւ բոլոր խաղերում կփորձենք հաղթել։ Մյուս հանդիպումը առատ Արմենիա 2-ի հետ է, շատ լավ մրցակից է եւ կփորձենք ամեն ինչ անել, որպեսզի հաղթել։ Առաջի խաղում պարտվել ենք առատ Արմենիա 2-ին եւ մեր նպատակ լինելու է միայն հաղթանակը։ Գառնանային հատվածի մեր նպատակը միանշանակ լավ խաղն եւ հաղթանակները եւ ֆուտբոլիստներ մատակարարենք առաջի թիմին։